Ֆրանսիս Ալբերտ Սինատրա, պրոֆեսիոնալ բռնցքամարտիկի եւ հրշեջի որդին, համեստ կյանքը ստիպել է նրան 13 տարեկանից ուկուլելե փոքրիկ երաժշտական գործիքի օգնությամբ գումար վաստակել։ 1979 թվականին Սինատրան ձայնագրեց Նյու Յորք, Նյու Յորք երգը եւ դարձավ միակ երգիչը, ով 50 տարի անց կարողացավ վերադարձնել հանդիսատեսի սերը։ Իսկ Ֆրանկ Սինատրան այն մարդն է, ում մահվան օրը աշխարհում տենց բան էլ չի եղել, Լաս Վեգասում լույսերը 10 րոպեով անջատեցին եւ հիշեցին մեծն երկիչի պատիվը, հարգանքը եւ Սուրբ Հոգին։ Եվ այսպես Նորայր Գափոյան, My Way, Ֆրանկ Սինատրա, դիմավորեք։